Բրիտանացի աշխարհաքաղաքական վերլուծաբան Ալեքսանդր Մերկուրիսի կարծիքով Ուկրաինան շուտով կարող է ստիպված լինել քննարկել խոշոր քաղաքների, այդ թվում Կիևի մասշտաբային տարհանման հնարավորությունը։ Մերկուրիսը հայտարարել է, որ երկրի օդային պաշտպանությունը գտնվում է ծայրահեղ լարված վիճակում, իսկ ամերիկյան պատրիոտ համակարգերը, որոնք պետք է լինեին բարձր արդյունավետությամբ, չեն արդարացրել իրենց նշանակությունը։ Նրա խոսքով, նույնիսկ վերջին սերնդի այս զենիթահրթիռային համակարգերը չեն կարողանում պատշաճ կերպով որսալ բալիստիկ հրթիռները, որոնցով հաճախ հարվածում է Ռուսաստանը։ Փորձագետը նաև հիշեցրել է, որ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին փորձում է սրել հակամարտությունը, հույս ունենալով ԱՄՆ-ից ստանալ երկար հեռահարության Թոմահոք հրթիռներ։ Մերկուրիսի կարծիքով նման որոշումը կհակասեր ԱՄՆ նախագահի նախորդ հայտարարություններին և կարող էր բերել վտանգավոր հետևանքների ինչպես տարածաշրջանի, այնպես էլ ամբողջ Եվրոպայի համար։ Մադագասկարի նախագահ Անդրի Ռադզուելին անտարհանվել է երկրից, քանի որ տեղի ունեցող բողոքի ցույցերն ու ռազմական ապստամբությունը սպառնում են տապալել նրա կառավարությունը։ Այս մասին հայտնում են տեղական ԶԼՄ-ները։ Նշվում է, որ քաղաքական գործչին երկրից դուրս են բերել ֆրանսիական ռազմական ինքնաթիռով։ Տարհանումն իրականացվել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ համաձայնությամբ։ Նախագահը լքել է երկիրը անկարգությունների սկսվելուց հետո, որոնք առաջացել էին ջրի և էլեկտրականության զանգվածային անջատումների հետևանքով, որոնք վերաճել էին համազգային շարժման, պահանջելով նախագահի հրաժարականը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը հետ է շրջել իր նախագահական ինքնաթիռը, իմանալով, որ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն մասնակցում է Եգիպտոսում անցկացվող խաղաղության գագաթնաժողովին, որը նվիրված է Իսրայելի և Համասի միջև հակամարտության կարգավորմանը։ Այս մասին հայտնել է թուրքական պարբերականը։ Թերթի տեղեկացմամբ Էրդողանի ինքնաթիռը պատրաստվում էր վայրէջք կատարել Շարմ էլ-Շեյխում, սակայն վերջին պահին նախագահը հրահանգել է շրջել ինքնաթիռը և չմասնակցել գագաթնաժողովին։ Տեղական վերլուծաբանների կարծիքով այդ քայլը կապված է Թուրքիայի և Իսրայելի միջև սրված հարաբերությունների հետ։ Անկարան բազմիցս քննադատել է Թել Ավիվի գործողությունները Գազայում և հանդես է եկել պաղեստինյան կողմի պաշտպանության օգտին։ Երրորդ համաշխարհային պատերազմ չի լինի, այս մասին հայտարարել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Գազայի գագաթնաժողովի ժամանակ։ Նրանք միշտ խոսել են երրորդ համաշխարհային պատերազմի մերձավոր արևելքում սկսվելու մասին, բայց դա տեղի չի ունենա, մենք չենք ուզում, որ այն սկսվի որևէ տեղից, ասել է ԱՄՆ առաջնորդը։ Ուկրաինայի զինված ուժերը ձևավորում են լրացուցիչ ուղղաթիռային խմբեր Ռուսաստանի անօդաչու թռչող սարքերի դեմ պայքարի նպատակով։ Այս մասին հայտնել է Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին։ Նրա խոսքով ծրագիրը իրականացվում է արևմտյան գործընկերների հետ համագործակցությամբ, ապահովելու Ուկրաինային անհրաժեշտ տեսակի ավելի շատ ավիացիոն միջոցներ։ Մենք աշխատում ենք մեր դաշնակիցների հետ, որպեսզի երկիրը ստանա առավել արդյունավետ օդային տեխնիկա անօդաչուների դեմ պայքարի համար, նշել է Ուկրաինայի առաջնորդը։ Նախագահը չի մանրամասնել, թե որ մոդելի ուղղաթիռների մասին է խոսքը, սակայն ընդգծել է, որ այս նախաձեռնությունը կարևոր է երկրի հակաօդային պաշտպանության համակարգի ամրապնդման և ռազմաճակատում իրավիճակի կայունացման համար։